ցանկացած նոր բան, անսպասելի բան, որը վերաբերվում է մարդուն, այս կամ այն կերպ, մարդուն ստրեսի է ենթարկվում։ Կարելի է ասել, մենք օրվա ընթացքում բազմաթիվ անգամ ստրեսների ենք ենթարկվում։ Ստրեսը հարմարողական ռեակցիան է բոլոր ձևի ֆիզիկական և հոգեբանական ազդեցությունների նկատմամբ։ Ստրեսի ժամանակ մարդը մոբիլիզացնում է իր ուժերը։ Կարող է լինել ստեսը դրական, դա կոչվում է ստրես, ցանկացած լավ լուր, ծնունդը, երեխայի հարսանիքը, բացական ստրեսն է հիվանդության մասին լուրը, վատ միջադեպը, անակնկալ իրադարձությունը, որ մարդու համար ոչ ցանկալի է։ Այդ ստրեսին մենք անվանում ենք դիստրես։ Ստրեսը, երբ որ առաջանում է, մարդու մոտ հորմոններ են առաջանում, կորտիզոլ, նորադրենալին և ադրենալին, որոնք նպաստում են մարդու մոտ սրտի աշխատանքի արագացմանը, այրաշրջանառության արագացմանը, մարդու ոնց որ ուժերը մոբիլիզանում են, և մարդը տակնապի զգացողություն է ունենում, և այդ ժամանակ մարդը փնտրում է ելքեր, փնտրում է լուծումներ։ Երբ չի կարողանում լուծումներ գտնել և ստրեսը երկարում է, այդ ժամանակ մարդու ռեզերվային էներգիան սպառվում է, քիչ-քիչ սպառվում է, մարդը գնում է դեպի հուծում։ Ուղղակի հրահանգ է ստանում, որ պետք է լրացնի իր պաշարները, դրանով է պայմանավորված ստրեսի ժամանակ շատակերությունը, մարդիկ սկսում են շատ ուտել, քաշ հավաքել, հնարավոր է նաև լինի հակառակը, չեն ուտում և սկսում են հյուծվել։ Ինչպես կարող ենք գտնել լուծումներ։ Ստրեսը նաև ունի դրական կողմեր, ինչպես արդեն նշեցի, դա հնարավորություն է մոբիլիզացնելու սեփական ուժերը։ Ստրեսի ժամանակ նաև արտադրվում է օքսիտոցին, որը մեզ տալիս է հնարավորություն, որ մենք կարողանանք օգնություն ստանալ, խնդրել, շփվել մյուս մարդկանց հետ։ Գիտական փաստերը ցույց են տալիս, որ այն մարդկանց, ով ում աջակցում են, ովքեր իրար հետ համախմբված են, ցավակցում են իրար, ստրեսի մակարդակը իջնում է։ Պաստավոր է նաև խոսել, կիսվել եմ մարդկանց հետ, կարողանալ իր սեփական էմոցիաները արտահայտել եմ։